Եթե բժշկական կրթություն չունի առողջապահական կամ մեծ կառավարման փորձ, տեխնոկրատ համարել դժվար է, բայց կտեսնենք ինչպիսի նախարար կլինի նա, առհասարակ նախարարից պատասխանատուից բնականաբար շատ ծանր ժամանակահատված է, եւ հասկանում ենք, որ անցած տարին առողջապահական համակարգի չափազանց ծանր եւ բարդ տարի է եղել։ Ես ուզում եմ հենց առիթ օգտագործելով նաեւ իմ գնահատանքի խոսքերը ասել եւ երախտի կարդալ, այդ թե մեր բոլոր բժիշկներին, որոնք իրենց ցերեւսական աշխատանքով իրենց աշխատանքն էին անում, իրենց գործն էին անում, բայց խոսքը գնում է ինստիտուցիոնալ կառավարման եւ համակարգի զարգացմանը միտված կոնկրետ ռազմավարությունների իրականացման։ Դրանք երկարաժամկետ լուրջ ռազմավարությունների հիման վրա քայլեր պետք է կատարվեն այս ուղղությամբ։ Պարոն Խաչատրյան, ոչ թե որպես հանձնաժողովի նախագահ, որպես պատգամավոր, քանի որ Արսեն Թորոսյանի գործողությունների վերաբերյալ կային դժգոհություններ եւ բազմաթիվ հարցեր, ինչպես նաեւ դուք նշեցիք, ճիշտ եք համարում նրան մեկ պաշտոնից եւ մեկ այլ պաշտոնի նշանակելը ընդ որում առանցքային կրկին պաշտոնը։ Տեսեք, ես չեմ ուզում անդրադառնալ հիմա առանձին անհատների տեղափոխման։ Միայն այն խոսքը, որ կառավարությունը պետք է լինի տեխնոկրատ, կարծում եմ ամենի ճամփոփում է իր մեջ։ Տիկին Ավանեսյանի մասին խոսեցիք, Տիկին մամուլում իր դշադակուվից հետո լուրեր տարածվեցի, որ դրա աբուսու ընկերությունը պարբերաբար առողջապահության նախարարությանը դա է, ինչ որ գնբատ բրցույթներում հաղթող է ճանաչվել ու բատակարար է դարձել։ Տեղյակ եք արդյոք այս հրապարակումներին ու ինչ կարծիք ունեք, արդյոք սա քննության առարկա չպետք է դառնա, շահերի բախում չկա այստեղ։ Հրապարակմանը ծանոթ չեմ։ Ցանկացած շահերի բախման հարց իհարկե պետք է ուսումնասիրության ենթակա լինի, դա վերաբերում է ցանկացած պաշտոնատար անձին։ Ես եմ շոկ։